Բարև ձեզ հարգելի ունգընտիրներ եւ ագընտիրներ։ Ձեզ հետ ենք Լիբանանահայ խմբերքային արվեստի հայդակրով։ Այսօր ցայնի ստուդիոյեն ներս կհյուրընկալենք մայստրո Բարգև Տասլակյանը։ Բարի եկած եք։ Բարև, բարի տեսանք։ Ուրեմն մայստրո Բարգև Տասլակյան Լիբանանահայ մշակութային կյանքեն ներս ունեցած է փեղուն գործունեություն։ Առաջին անգամ իր ասպարեզը սկսած է Անջարեն, ուր խմբավարած է հայ կաթողիկե եկեղեցվո Արձիվյան երգչախումբը, որ մեծ դարձյալ Անջարի մեջ համասկայնի Գոմիդաս երգչախումբը 1999-1994, Սուրբ Բրգիչ երգչախումբը 1992-1994, համասկայնի Կուսան երգչախումբը 2007-2009։ Ներկայիս անխմբավարն է առաջին ակապելա կարացային ֆայհա երգչախումբին, որուն հիմնադիր եղած է։ Անշուշտ այս բոլորի մասին եթե պիտի խոսենք, մեկ հայդակիր բավարար չէ, սակայն պիտի փորձենք ամբողջ կետերու մեջ ներկայացնել զանոնք։ Սկսելու համար նախքան ֆայհայի մասին խոսենք ընդանուր գիծերու մեջ ծեր խմբավարած երգչախումբերու մասին, որոնք նշեցի։ Օրինակի համար սկսելու համար ծեր առաջին ղեկավարած երգչախումբը, որ Անջարի Արձիվյան երգչախումբն էր, ծեր առաջին փորձառություններ։ Հետաքրքրական է գիտնալ, որ ինչ բանը մղեց ձեզ, որ խմբավար դառնաք։ Նախքան բալասխանելը, հիշեցնեմ Գոմիդաս երգչախումբը համասկայնի բարյուսեվակ մասնաճյուղ Գոմիդաս երգչախումբը 1990-2004 ոչ 1994 հա միան ուղում բախտով ամեն ինչ բախտով այսինքն հովը թափեց ինձի հոն ծնունդեր եւ վարդապետեսավ տուն քիչ ավելի գացկնաց երջամփին հետ աշխատիր որ ավելի գոգ երկեն ես ասի քարացայն չէ հեսավ միացայն ես նոտագարտալ գիտեմ քարացայն վիճապանոթեն վեր սլավ վարդապետ միացայն սիրով բանալին դուր ես քարացայն սկսա Եվ այդպես սուկադից բիցավ եւ ադկե հետ 86 թվական Վարդանանց Դոնին արիտով մեզ հրավերեցին որ երկու երգ երկենք եւ որ երկեցինք ակապելա երկու երգ դողոցի հայդս եկեք ստիպած էի մասնին գնալ բարեփոխտապար 92-ին համասկային հրավիրեց Հարություն Տոպիգյան Երևան Երգանյան արվեստագետներ Հայաստանեն Ես օգտվեցա եւ դարձա մասնակետ բայց նորեն առանց պլաներու արիտներ բացվեցավ ես ալ օգտվեցա արիտներեն Շատ լավ խոսելով այ մասին որ հիմնված է 11 հունվար 2003-ին ինչպես որ նշեցի դուք հիմնադիրը ինչու կարացան երգչախումբ եւ ինչ բանը մղեց ձեզ նման քայլ մը առնել արդյոք ուզեցիք առաջինը ըլլալ որ ասանք երգչախումբ գազմովի Չէ Զուկատի բեցավ Ընդհանրապես կյանքի մեջ մարդուն պետք է մարդ շատ աշխատի հավատալով եւ սիրելով պետք է աշխատի ադերներ ալցք է հով ուր որ գտանի եթե հովը դարավ լավ դեղ շարունակեն ինչու ոչ օրինակի համար 2000 թվականին մենք համերգ տվին Կոմիդաս երգչախումբը Տրիպոլիի մեջ 2001-ին Տրիպոլիի մեջ Լիբանանի լավագույն երգչախումբներու մրցույթին առաջին դիրքը ստացանք իբր լավագույն երգչախումբ Լիբանանի 2002-ին Արաբական երգչախմբային փառատոնին ներկայացուցինք Լիբանանը եւ գոչեցին մեզ լավագույն արաբական աշխարհի երգչախումբ կատարվեցավ Տրիպոլիի մեջ որտեղ շատ մեծ դեր գան եւ առաջարկեցին երգչախումբը այդպես նորեն առանց մտածելու այսինքն եւ 7 թոքի եկան ոչ փողը վճարեն ինձի ոչ մեկ բան եւ հեսա չի հարցներ Եվ կամաց փոխվեցավ 7 հոգիով սկսած 7 հոգիով 3 հոգինալ պետք է դուրս տնեի չէի գնալ դուրս տները որովհետեւ մարդ չի մնար պետք է մարդ բերեին բայց Գոմիդաս երգչախումբն օգնեց այսինքն երկու անգամ Գոմիդաս երգչախումբը միասին կացին փորձի օգնելու համար ադիալ փոխեց իրենց վիճակը սկսան երդասարտներ կալ եւ դարձավ պետական երգչախումբի հիմա Լիբանանի այսինքն զուգալտի բեցավ կարևոր ադարիտը որ բացվեցավ ես գրծա օգտագործել այո օգտագործել լավ իմաստով դրական որտեղ օգտագործելը լավ չէ միշտ այո ճիշտ այո լավ երգչախումբի անդամները օդար են այո բայց բացարիք կատարումով գերկեն հայերեն այս մեկը դժվար էր ձեզի համար դժվար բան չկա առանց աշխատանքի ինձի շատ գետակրեր որագ ավելի քան հայերեն հնչելը Ադեններ համերգեն վերջ կսեն ինչ լավ հայերեն գնչենք, հիմա չէ մեծ վարպետություն չուզեր հայերեն հնչեցնել
անջարցիներն ալ գերկեն, անջարցիները գնչեսնեն։ Կարևորը իրենք շատ լավ գահսկնան հայկական երաշտյուն եւ բարունագությունը թե մեղեթիներուն թե մշակումներուն, ինչու այսպես է մշակված, ինչպես եղած է, որտեղ է եկած է երկը, ավելի շատ քան իմաստին բարերը կամ ինչ իմաստունի բարերը։ Այսինքն շատ լավ գոմիդաս կհասկնան, գոմիդաս գերքին, ինչպես որ գոմիդաս ես կհասկնամ, Գանաչյանը գերքեն դարբեր տեմպրով, բոլոր եւ սիրը հարված են իրենք։ Եվ դբրոց է գոմիդաս եւ Գանաչյան խումբին որակը բարձրացնելու համար լավ է որ հոներկել, այսինքն եւ բնականաբար արաբերեն պետք է երկենք, որովհետեւ գոմիդասի բարդականությունը հայ երկը բահբանելու դարացելոս եղավ արաբական երկը բահբանել զարգացնել, որ քարացայնվեցավ եւ այսինքն սեպրել դուրս հոս մեծ դեր ունեցավ նորեն Էդուարդ Տոլիգյան, այսինքն մեր երկերում մշակումները մեծամասնությունը գներ Էդուարդ, հա, հիմա արդեն ունենք ուրիշ մշակողներ շատ, բայց Էդուարդ Տոլիգյանը մեծ դեր խաղացավ այսօր միասնապար եւ բավական դեղացավ, ստեղծվեցավ նոր երջանկային դբրոց աշխարհի մեջ, որ ասկե չեմ իշեր 10 տարի առաջ կամ ավելի Գերմանիո մեջ համաշխարհային երջանկային փառատոնի համակոմարի բաշտոնապես հայտարարվեցավ, որ աշխարհի մեջ նոր դբրոց երջանկային հիմնված է նոր տեխնիկ, այսինքն նոր երկեցողության ոչ համաշխարհային ոճը, որտեղ արաբերեն պետք է հնչի եւ դարբեր տեխնիկներ պետք է, որով երջանկումն են ողն։ Նույն դարին Բարսելոնայի մեջ ուրիշ նորեն համաշխարհայի համակոմարի նույն բանը հայտարարվեցավ։ Այսինքն մենք նոր տեխնիկներ ստեղծեցինք, չնայած հայ ենք, մենք չենք կնա լավ ընչել, բայց այդպես եղավ։ Եվ նպատակը դարաձել եւ կարծեմ այդ գործը շատ լավ գրծան կնել։ Իմ դարդերես մեկն էր օրինակ դարաձել գրծածի շապի լիբանանցի ես ինչ որ ծնողքը սորվեցած է, դբրոց սորվեցած է պետք է տուն ծննդավայրիդ հայրենիքի 10 որ գրնաս արնել։ Եվ հայերը բարեբախտաբար լավ անուն ցկած են։ Եւ այդ գործը պետք է շարունակվի, օրինակ ես օգտված եմ որտեղ որ կացած եմ արհեստի վերաբերյալ, հենց որ գիտան հայ եմ, մենք անգամ են գվստային։ Ես պետք է նորեն նույնն եմ ինչ որ ծնողներ, որ վստահություն շային երեխաներս օգտվին։ Ադորամար արաբական աշխարհի մեջ օրինակ համար հիմա սկսած ենք դարաձել 2 տարի ունեցանք ֆեհա երջանկումի մասնաճյուղը Կահիրեին մեջ Կոմիդաս Կահիրեի մեջ երջանկում ունեցած է Ալեքսանդրիա 2 տարի վերջ արդեն հիվանդությունը մտավ հիմա մի քանի երջանկում կա արդեն ակապելլա գերքեն եւ մենք միշտ գաբի մեջ ենք հսկողությամբ ֆեհա երջանկումին, այսինքն ունենք Մարոկ մեկ երջանկում, որ ուղիղ մեր հսկողության դակն է եւ ունենք 2 երջանկում մենք կօգնենք իրենց։ Նորեն ակապելլա։ Հա, ակապելլա ասկե մոտավորապես 1 տարի առաջ քիչ ավելի Կատար մշակույթի նախարարության հետ նախ կազմեցինք փոքրերու երջանկում եւ հիմա արդեն ունենք մշակույթի նախարարության հովանին դակ մեծերու երջանկում, որ գոչվի մակամ եւ խմբավարները իմ աշակերտներս են, որ գրնանք աս գործը դարաձել եւ շարունակելի լա դժբախտաբար արաբական աշխարհի մեջ չի գա խմբավարական դասարան մասնակցության բարեբախտաբար իմ օրերուս Տոպիգյանին, Երգանյանին օրերուն համասկայինը ես օգտվեցա ադգե հիմա ես ունիմ իմ աշակերտներս արդեն մոտավորապես 9 հատ մասնակետ որակի հասած են այսինքն որոնց 2 հատը կատար են հիմա արդեն իրենք կաշխատին գոր ունենք Սուրիա երջանկում, ունենք Սոդիեմ երջանկում եւ գրծածնից չափ դարաձել արաբական երջանկային արվեստը եւ ներառյալ հայկականը պատկերացեք օրինակ մանունիկ
Սոդի երջահուն կերկեն հայերեն բարձր կանաչան բադգերացեք Վարշավիայի Լեհաստանի Կրակով քաղաքի մեջ 600 մետր կետնին դա գաղանքի մեջ հնչե գումիդաս հնչե կանաչյանի օրորը Բացարի օրինակ եւ չլսված տեղեր ամբողջ Չինաստան չեմ գիտեր ուր այո արաբերեն բայց ես ալ հայ եմ միշտ կսեմ սորվեցեք դուքալ ես երկու հայրենիք ունիմ երկուքն ալ վիրավոր բայց երկու հատ բարդականությունը սե հայեր կդարածել լավագույն ծևը ծեր պերնով Շատ լավ արդեն ինչպես որ ասինք հայ արվեստը հայ միջոցով արվեստը գդարածեք Լիբանանի եւ Սփյուռքի դարածքին լավ որքանով կգարձեք այս արաքելության մեջ հաջողեցաք Կարծեմ նախ արաբական երջահամպային արվեստը դարձավ համաշխարհային երջահամպային ընտանիքին մաս կազմեց ասոր մեջ հաջող ենք Չկա օրինակ համար փարադոներում ենք միշտ մեզ գրավիրեն բարավելի բադվո ադեներ մասնակիցներ ու դեր գտնեն մեզ այսինքն մենք հրավերներ կստանանք որոնք միան մասնակից pedagogan երճամփներ գրավիրեն իմ երկորներս մասնակից չեմ բայց բեմին վրա գդարումը հոն ուրիշ բան ցույց կտա ես անձնապես կող չեմ բնականաբար ադի շատ նորմալ է այսինքն որտեղ մինչև սկսեմ կողլալ ուզածս լալ ես ավելի գսորվիմ գբարցանամ միշտ հա գրծանք օրինագամար դառնալ օրինակ աշխարհի մեջ շատ քիչ երջանկներ կան որ լման անգախ են մենք հեչ միության հաստատության չենք պատկանիր շատ դժվար է ազատելալը շատ գեղեցիկ բան է բայց շատ դժվար է բաբանել հա եւ բացարիք բարակա օրինակ համար երջանկի անդամները հեչ մեկ գրուշ չեն վճարել ոչ արգա կանցեն պետք է ամեն ինչ ապահովի իրենց ադիտյունին բան չէ արավել առանց այդպես օգնության ստանալ լավերներ օրինակ համար ամբողջ աշխարհը Եվրոպան դեռ չեն սկսած մինչև Չինաստան եւ Կանադա հասանք ու գուզես աստիճաններում դակ բարձր բեմերով վրա որ շալ հազնավուրը գերկե այնպես տեղեր մենք հրավերները ստացանք այսինքն կարծեմ մեծ նշանակություն ունի ադիգա հա իմ երազներս մեկն է որ արաբական երաժշտությունը մտցնել այդ համաշխարհային ցանցի մեջ գոյություն պետք է ունենա ունի հիմա մոտավորապես 350 ոչ արաբական երգչախումբ արդեն կերկեն մեր մշակումները արդեն ադիկը նշանակի որ աստված են ամեն տարի մենք գունենանք կոնե երկու ամենաքիչը երկու խմբավար կամ մասնակետ երջամփային հյուր գուկա գմնա երկու շաբաթ ամիս մադեններ ավելի երկու ամիս որ սերդողությունները աս նոր դպրոցին երջամփին հետ այսինքն ադիկը նշանակի մենք լավ դեղ հասած ենք որ հետաքրքրված են հաստատություններ գրգեն պրոֆեսորներ մասնակիցներ որ իմանան այսինքն դարձանք դպրոց օրինակ համար արաբական երկիրներու մեջ համալսարաններու մեջ ադեններ գաստի մեծ հարցաններու հարցումները հայ երջամփի մասին եւ բացարի բանը այն է որ հայ երջամփը ոչ թե միան չի պատկանիր հաստատության միության ամբողջ Լիբանանի դարածքեն եկած են հոլա կողեն օրինակ որ Պալեստինի սահմանի վրա է հերմելեն ամեն տեսակ քրիստոնյա ամեն տեսակի իսլամ դուրզիներ 17 համայն կա երջամփի մեջ քանի հոգի են հիմա մոտավորապես 100 եւ պատկերացեք ամեն համայնքները ամեն տեսակի կուսակցություն մենք ունենք անդամ ամեն ինչի մեջ մենք դարբեր ենք բայց այնքան լավ գիտենք մեր որտեղ մենք մեր հետաքրքրությունները կմիանան եւ ինչպես հաջողին միապերան վերջին ծայրեր ճամփը չեք կնար պատկերացնել մեկը չի կնար խանգարել մեզ թեկուզ ամեն ինչի մեջ երևենք իրար շիին ու պատկերացեք տադավոր եւ բաղբաղակ ձախո ջամփան միասին կովկովին ստած եւ նորմալ հավասար գերկեն ոս որովհետեւ
գմիանանա այո շատ ահավոր Կարծեմ ադիկա ինձի անձնապես կողնագություն կուտա, բայց նպատակս այդ չէ միան։ Ասամար նպատակս օր մգահասնինք Աստված եթե կամենա։ Հուսամ շատ։ Լավ, որքանով հայերը ասացություն ունին արաբական արվեստի մեջ։ Շատ, ինչպես որ քիչ առաջի երջանկային արվեստը բանի եղերնեն վերջ արաբ բեդություններ ընդունեցին հայերուն եղերնին եւ հայերը իրենց հետ տարին այդ երջանկային արվեստը եւ հատկի առաջ նույնիսկ բանկերու մեջ ուր մշակութային կենտրոն գա եւ եկեղեցի գա հայ մշակույթ որում է երջանկային արվեստը ամեն դեղ Պաղեստին, Իրաք, Լիբանանի ամեն մասնաճյուղերը համասկայինի եկեղեցիները քարացային երջանկային արվեստը գոյություն ունի արաբականի մեջ մտավ օրինակ համար ես անջարի գոմդաս երջանկություն երբ որ խմբաբարեի ուզեցի փոխել քաղաքականությունը ինչու համար միան անջար համերգ պիտանք ինչու միան հայկական շրջանակներում մեջ մնանք ունենանք երկու ադարապերեներք արաբները գուկանտիդերում մեջ ոնդեղ լավ արաբերեն հետ որ ավելի արագ տարածվի եւ սկսանք երկել գյուղերում մեջ ասկոմ անգոմ եւ փոխվեցավ ամեն ինչ օրինակ մենք փարադոներում գերտայինք արաբական երջանկային փարադոներու գրոնական ինձի գարցնեին լավ դուք երկեք սուրբ ծնունդի երկերունիկ այո անշուշտ գերտայինք սուրբ ծնունդի փարադոնի երկեին խաղ գիշերը Silent Night Եվ իրենք չեն ալասկնար, հետո կսեն մեզ նշխարի երկերունիկ, այո, նորեն խաղ գիշեր են կամ ուրիշ վերջը սկսան անդադարնալ, կսեմ ինչ է կարևոր, ինչ կերքեն, կարևոր մենք այդ մթնոլորտը ծնունդի կրծանք ստեղծել կամ ոչ, այո, օքեյ, վերջ։ Եվ սկսավ արվեստը փոխանցվի Գարձեմ թե 70-ական թվականներուն սկսան արաբական եկեղեցիներու մեջ քարացային արվեստը մտնել։ Բայց իմ աչքով դիտած, իմ գարձիկով առաջին սխալ քայլներ, որովհետև պերին եվրոպական մշակումներ եւ դագը աղոթներուն բարերը ավելցուցին, որ ժողովուրդ երկե չի քարացայնեցին իրենց երաժշտությունը։ Դարբերությունը մեծ է, օրինակ համար մեր հայկական երաժշտությունը նույնիսկ մշակումը հայկական է, սերդված։ Օրինակ Գոմիդաս հիմնադիրը որ գսենք, եկավ սերդողությունները լավ արաբական, թրկական, քրդական, վրացական, արավել 5-րդ մգար, բարսկական եւ ամեն մակրեց հայ երաշտուն, մակրեց չի նշանակեն նույսները գեղդոդ էին։ Օդար մասնիկները հանեց մեր երաշտուն մեջ են, որ աստված էր ժամանակի ընթացքին։ Այդ նույն բանը միասնապար էդին հետ խոսք կգադարվի գոր։ Հիմա օրինակ էդին պետք է գոչվի արաբական աշխարհի Գոմիդաս, պետք է, որովհետև մշակումները, որ գադարվեցավ, արաբական հնչողություն ունի, արաբական շունչ ունի։ Օրինակ ինձ շատ մարդիկ կղրգեն մշակումներ, որոնք եվրոպական են։ Ես չեմ ուզել աղավաղել արաբական երաժշտությունը։ Պետք է զարգացնենք։ Էդին շատ մասնակետի օրինակադրում է սերդողություն գնե, ինչպես կլա, ինչպես չլար, ուր գտնա եւ միասնապար օրինակ համար ես որ աշխատեի երջանկին հետ ատեններ հնչողության դժվարություններ ունենային, որտեղ ես արաբ չեմ, ինքնալ արաբ չէ։ Հա, եւ համաձայնաբար կփոխվեր ադեններ տեքստը մշակումներում մեջ։ Եվ այդպես կարծեմ հիմա այսպես կգոչվի արաբական աշխարհի մեջ երջանկային արվեստի զարտոնք։ Եվ ֆեհա երջանկը, եւ բնականաբար հայերն են։ Ես եւ Էդվարդ Օրիգան սկսանք հիմա ունի ուրիշ մշակողներ ալ հիմա բարեբախտաբար Ուսամա Շարաֆեդդին, Հանի Սեբլինի, Աբդալլա Ալ-Մասրի, Ջամալ Աբուլ Հասան, արդեն սկսան մշակել կանոնքան։ Ինչ լավ բան հայերու ասեցություն։
լավ ձեր վերջին խոսքը մեր ունգընտիրներուն եւ ագընտիրներուն Հա, ես շատ շնորհակալ եմ նախ շատ շնորհակալ եմ Դիգին Արտինյանին, որ ֆեյհանա ներառած է, հա, ես շատ շնորհակալ եմ։ Ես ուզեմ երդասարտներուն ասել, որևէ մեկ արից չի փախցնեն։ Արվեստակետը լալու համար մեկը պետք է նախ ինքը գիտնա, որ ինքը արտաղանդ ունի։ Եվ շատ արվեստակետներ գծնին արվեստակետ եւ իրենք արիտ չեն ունենար, որ գիտնան, որ իրենք երաշտունը սիրեն ամբողջ մեկ բան։ Եվ գվերջանան եւ գմանան եւ դեր իրենք չեն անդրադարձած։ Մեր հայկական շրջանակներում շատ մեծ արիտներ կա, որը համասկայինը մեկն է, որ այսինքն բոլոր միությունները, նույնիսկ օպենատմենը, միսները, այսինքն մի փախցնեք աս արիտները։ Այսինքն դու նստել ու ֆիլմ դիտելու փոխարեն գնա ակումբ։ Շատ ավելի կփոխվի կյանքդ, քան թե երթաս ուրիշ տեղեր գնա ուրիշ տեղալ պարտի ու, բայց հոս չի մոռնաս բահբանելու քո մշակույթը, որը քեզ մեծ արիտ բացված է։ Օրինակ ես համասկայնական եմ, համասկայնի մեջ գիտեմ ինչպես է։ Ադի ցեզի համար բացված է։ Գնա փորձե։ Եթե չես գիտեր որ դու բարը գսիրես կամ երկը գսիրես, գնա համդես եմ եկա։ Կարող է շատ սիրես, ինչպես որ ես հանգարձած ես գնաց երաշտուն արավ դարավ ինձ իր մեջը վերջ եւ երջանիկ մարդ է։ Դերմը գրնալա երդասարտությունը դերմը պետք է քաչալերոմը լա գրնալա գուզեն ատմղիչ ուժմը շատեր գկաշվին ունին իրենց մեջ ատտանտը բայց մղիչ ուժմը գուզեն դպրոցները մեր համասկայինը մեր ամեն միությունները մեր եկեղեցիները ամեն դեղարիտ կա պետք է օգտագործեն։ Հա, պետք է փորձե մեկը որ գիտնա, օրինակ ամա շատ մարդի մեջ ճամփիս մեջ, ֆեհայի մեջ անգլերեն գսիրեն երկել։ Հենց որ մտնեն էր ճամփի մեջ, մի քանի ամիս վեց սկսին սիրալվիր արաբական երաժշտության, որտեղ ինքը չէր լսած։ Լսած է ճիշտ ձևով չերկված, երբ որ դեսնի բովանդակությունը, որ ամենահարուստ երաժշտություն ունին աշխարհի արաբական երաժշտությունը, բնականաբար սիրալվի, բայց պետք է համդեսել Եթե ադարի ճիշպացվի արապերին չի դսել գանքին մեջ։ Նույնը մեզս ենք։ Պետք է մենք բահբանենք մեր բզդիկ օրինակ բադմությունը բադմեմ։ Ուրեմն Ֆրանսայինք Պոլիֆոլիա ինտերնասիոնալ պարադոներու ես իբր հյուր։ Ուրեմն հիմնադիրը Ժակ Վանել ողորմած եղավ հարցում պատասխան նստած կզրուցեինք, որ ինչ կնեք, որսի այսինքն արաբական երգչախումբ ունին, ոչ պրոֆեսիոնալներն են, մեր աշխատանքը զարգացնել, բազմածայնել արաբական երաժշտությունը եւ դարաձել դուրս։ Եվ այսպես նույնի մեջ էինք, սավ դուք արաբները 150 տարի կուզեք, որովհետեւ Ասիո մեջ Չիները, Ինդոնեզիա, եղածի 20-25 տարի է տեր իրենց երաժշտությունը եվրոպական գնչե։ Ես գիտեմ, բայց չի մոռնաս ես հայ եմ։ Նայեցավ այսպես մեկ ադինձի ինչ սեր գուզես դուք ավելի խելացի եք, չէ։ Մենք փորձառություն ունենք։ Մենք շատ չարտերը բادرազմերը անցած ենք։ Մեր ամենամեծ ուժը մեր մշակույթը բահբանելու, մեր լեզուն բահբանած ենք, առավել լեզուն հիմքն է անշուշտ երաժշտությունը մենք կոմիդասեն եւ մուսենեն սորված ենք մեր երաժշտությունը նույնիսկ մշակումները եվրոպական չեն հայկական հնչեն առաջին ֆրազը որ լսես արդեն գիտես ադի հայրեն է մեղեթին ես ադոր համար շատ զսկուշ եմ վստահ որ Էդուարդ Օրիգանն է որ մեր արաբական արվեստը չաղավաղվի չեվրոպականացնենք օքեյ սա հասկացա Ասի 150 տարի գուզենք, արդեն հանգարց որ լսեց երգչախումբը օրմը, ադերվին վրա մեզ հրավիրեց Ֆրանսա բդույդի համերգներու։ Շատ լավ, շնորհակալություն մայստրո Բարգև Տասլակյան, սիրելիներ, ձեզ դեր մարալը նաև շնորհակալ ենք մեր ցայնահաղորդավար Անտոնիեն, դարձյալ գանտիվինք հարաճիգա շաբաթ։ Ցտեսություն։ Շնորհակալություն, շատ շնորհակալ